Պարոն Ասատրյան, վերջը չիմացա։ Ունեք ինչ-որ ղեկավար, ենթակայության տակ եք աշխատում, թե ոչ, պարոն Ասատրյան։ Պարոն Թախմասյան, ինչու Տեր Հայկին թույլ չտվեցիք գալ Թալինի եկեղեցում արարողություն իրականացնել։ Նաև ասացին, որ դուք եք որոշել պատարագ իրականացնել։ Ո՞վ թույլ չի տվել, ո՞վ է կոչում, ո՞վ է կոչում։ Հարցնում եք ինչու Ո՞վ է կոչում։ Կներեք, եկեք հասկանանք։ Դուք հարց եք տալիս։ Հարց եմ Ձեր հարցը Ասում, ինչու թույլ դուք չեք տեսել տվել։ եք, արձանագրել եք, Այո, Թալինի եկեղեցու մարդիկ, ովքեր ներգրավված են պրոցեսին, թույլ չեն տվել։ Դուք ներսում պատարագ չեք իրականացրել, Ձեր հարցը Տեր Հայկի փոխարեն տեր չեք։ Մի բան դուք ձեր կուսակցության արքանությունը տեր կանգնեք։ Այստեղ։ Դե հիմա վերջ ո՞վ թույլ չի տվել, դուք ասեք, մենք չգիտենք։ Մարդը փաստացի եկել հետ է գնացել։ Շոու։ Ո՞վ է եղել։ Պարոն Ասատրյան, ձեր Ձեր որ իր փոխարեն դուք եք արել պատարագը։ Պարոն Ասատրյան, ձեր նոր տունը կառուցվում է արդեն։ Ասել են, տեղեկություններ կային, հրապարակումներ կային։ Ո՞ւմ եք տալիս։ Այստեղ ձեզ ներկայացնում քաղաքացի ասացին։ Բայց դե ո՞վ է ներկայացնում։ Տուժողի կարգավիճակով եկել եք որպես Ստեփան Ասատրյան։ Հիմա մենք, բայց դուք նույնիսկ եկեղեցական հագուստով չեք, մենք ինչի՞ ձեզ պիտի դիմենք Տեր Արամ։ Ես ինչքան գիտեի, որ վարքալ լինելու դեպքում տեր չեն ասում։ Պարոն։